խնդիրը նրանում է, որ այսպիսի ուրեմն մեծ հրդեհներ լինում են ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհի տարբեր մասերում, դրա պատճառները մասնավորապես մեծ մասամբ ուրեմն լուրջ կլիմայական փոփոխություններն են, որ կատարում են մոլորակի վրա։ Մենք բոլորս գիտենք, որ ջերմաստիճանը բարձրանում է, ամեն դեպքում 5 տարին մեկ գոնե ֆիքսում են ինչ-որ մի բարձրացում, դրա մասին անընդհատ բարձրաձայնում են, եւ իհարկե և մեր հանրապետությունում, և մեր պատգամարմինները դրա մասին գիտեին։ Ինչ վերաբերում է կոնկրետ այս հուլիս ամսվա տափերի մասին, ապա բոլորը շատ լավ գիտենք, որ ուրեմն հիդրոմետկայանը պարբերաբար զգուշացնում էր և գրում էր իր կայքում, ես ինքս անձամբ ծանոթացել եմ կայքի տվյալների հետ, որ ջերմաստիճանը շատ բարձր լինելու, որ զգուշացնում է և մարդկանց, և պատգամարմիններին, որ զգուշ եղեք։ Նույնիսկ ես հիշում եմ, սրանից երևի մի 10 օր առաջ, թե մի շաբաթ, այսպիսի մի բան հայտնվեց Սուրենյանի կողմից, որ լինելու են ուրեմն վայրեր, որտեղ արևի տակ, թող ծիծաղրի չթվա, 75-ի է հասնելու ջերմաստիճան, արևի տակ, ամենաշոգ ժամերի, այսպիսի գրառում կա, և սրան ծանոթ էին բոլորը, և Այունը, և Բնութնախը, և ուրեմն սա տվյալները, որ ես չեմ հնարում, հիդրոմետկայան իր կայքում պարբերաբար գրում էր։ Հիմա ինչ ուրեմն դե հասկանալի է, որ եւ պատկանմարմինները, եւ նախարարությունները գուցե զգուշավոր են եղել, բայց եղած է եղած էր, ուրեմն հրդեհը սկսվեց Վայոց ձորից, հետո բռնկվեց Խոսրովում, Խոսրովում կուզենայի անդրադառնալ հենց Խոսրովի արգելոցին, որտեղ այստեղ մենք լուրջ կորուստներ ենք գրել, մենք ունենք այստեղ հարուստ շատ բնաշխար, և բուսական տեսակներ, և կենդանական տեսակներ, հետո կանդրադառնանք դրան նաև։ Արդյոք պատրաստ էինք մենք նման բանի, պիտի պատրաստ լինեինք, ակնկալեինք, որ մեր հանրապետությունում, որտեղ լինում է շոգ ամառ, և էլ եմ ասում կային տվյալներ, որ առավել ևս հուլիսին և օգոստոսին շատ շոգ է լինելու, պիտի արտակարգ իրավիճակների նախարարությունը կազմ պատրաստ լիներ նման իրավիճակին, բայց ինչ ունեցանք մենք։ Տեսեք, երբ որ բռնկվեց ուրեմն նրդեհը Խոսրովի արգելոցում, անմիջապես իհարկե մեկնեցին և կամավորները, և ԱԻՆ-ը, և բնապահպանության նախարարությունը, բայց հետո պարզվեց, որ արտակարգ իրավիճակները ուրեմն լրիվ այսպես զինված չի եղել համապատասխան տեխնիկայով, ունեցել են միայն ջրծան մեքենաներ, մի քանի, կարծես թե մեկ թե երկու ուղաթիռ է եղել, որը ցավոք սրտի իմ տվյալներով, և բոլոր դրա մասին գիտեն, վերևից գոնե հող թողնելու համար բացաթողել ցեմենտի պարկեր, որը ուղղակի անթույլատրելի է, անընդհատ տարբեր ուրեմն տարբեր ականատեսներ զանգում էին մեզ, ասում են, որ այսպիսի իրավիճակ է, Տիկին Ադամյան, ինչ եք մտածում, բարձրաձայնեք, թող դադարեցնեն այս պրոցեսը։ Իհարկե մենք բարձրաձայնեցինք, և մեզ ասեցին, որ իբր թե քիչ քանակությամբ են այդ ցեմենտը ուրեմն լցվել անտառի մեջ, բայց իմանալով հանդերձ, որ հրավիրվել է ինքնաթիռ, որը հատուկ նախատեսված է այսպիսի իրավիճակների համար, որը մեծ քանակությամբ ջուր պիտի շախտար ուրեմն Խոսրովի արգելոցի հետ օջախների վրա, մենք ցեմենտ ենք լցնում, սա ուղղակի ես չգիտեմ, ասեմ անգրագիտությունը, ասեմ անփութությունը, ես չեմ անում, այլ ինչով ա մտածել, որ այսպիսի ուրեմն գուցե ցեյտնոտի մեջ հանգել, գուցե իրավիճակը, և իրոք անկառավարելի է եղել, որտեղ մտածում էին, որ չեն կարող ուղղակի կանգնեցնել կրակը, այնքան հզոր էր և արագ էր տարածվում ամբողջ արգելոցով մեկ, բայց միևնույն է, պետք է մտածեին, ուղղակի հող թող լցնեին, դա սովորական ուրեմն հրդեհի կանոնները, որ բոլորս գիտենք, եթե հրդեղա կարելի հող լցնել վրա, բայց ոչ բարձած ուղղաթիռ ցեմենտի պարկերով, ցեմենտը շուրտ ա, վերջը ինչ որ ա է, կուզենայի անդրադառնալ զինվածության էլի ԱԻՆ-ի այս հարցերում, փաստորեն մենք ոչ մի բան չունենք։ Տեսեք, ես ուրեմն մի հետաքրքիր բան արեցի, որոշեցի նայել, թե որ երկրներ ունեն համապատասխան ինքնաթիռներ հրդեհների համար, պարզվեց, որ այդ ցանկի մեջ նաև Ադրբեջանն է, ուրեմն ինքը ունի այդպիսի սեփական ինքնաթիռ, պատրաստ
ուրեմն ջրցան ինքնաթիր եւ այնպեսի երկրներ ինչպեսի Ղազախստանը, Մոլդովանը։ Եկի տեսեք, որ դրանք եթե մտածենք Պոստսովետական ռեսպուբլիկաներ են, շատ զարգացած չեն մեծ ֆինանսների տեսքով, ու Ղազախստանը հա մի քիչ տարբերվում է, բայց էլի էն է իրավիճակը չի։ Ամեն դեպքում սրանք ունեն իրանց ինքնաթիռները։ Հիմա նայեք, իմ գոլեգաները իրենց հետ խոսում են, ասում են, գիտեք, դա մեծ գումարներ է, մեծ ծախսեր է, բայց դներեք երկրի անվտանգության համար մենք պետք է ունենանք ամեն ինչ։ Ես բազմիցս դրա մասին խոսել եմ, որ սա ազգային անվտանգության խնդիր է, սա միայն բնապահպանական խնդիր չի։ Աստված մի արած է, եթե չլիներ այդ ինքնաթիռը եւ կամ ինչ որ մի բան լիներ, որ ասենք ռուսական ինքնաթիռը չգար կամ չկարողաներ, արդեն հասնում էր բնակելի տարածքը, այնտեղ կա Գիլանի մասը, չէ՞, գիտեք, ներսում մարդիկ են ապրում։ Եվ սա ուրեմն չգիտեմ ինչի կվերածվեր։ Փաստորեն, եթե չգար այդ ինքնաթիռը ռուսական կողմից, մենք չգիտեմ ինչ էինք անելու։ Մենք ի վիճակի չենք մեր երկրով, ուրեմն մեր ուժերով որևէ բան անել։ Դա ապացուցեց եւ ապրիլյան պատերազմը, որտեղ մենք այսպիսի կորուստներ ունեցանք, ականատեսները պատմում էին, թե ինչ է կատարվի, եւ ապացուցվեց այս բնական աղետի ժամանակ։ Բայց պիտի հասկանանք, որ բնական աղետները այսպես պատերազմ չեն, որ մենք իրանց ուզենանք կանխենք, ուզենանք, եթե շատ լավ զինված ունենք, արագ կանխենք։ Բնական աղետը կարող է այսօր այստեղ մեկ ուրիշ տեղ ծակի եւ անկառավարելի է դառնում ինքը։ Ուրեմն մենք մեր ուժերը ավելի պատրաստ պիտի լինենք դրան, քանի որ էլ եմ ասում, չնայած նրան, որ բնապահպանները անթադ խոսում էին նրա մասին, որ ջերմաստիճանի բարձրացումը լինելու, խորխոնավության պակասա լինելու, տեղումների պակասա լինելու, ջրային տարածքներն է պետք խնայել, պետք է անտառները խնայել, չհատել, հանքարդյունաբերության ոլորտում որոշակի քայլեր է պետք անել, մենք ուրեմն չտեսանք կառավարության կողմից համապատասխան քայլ, որը ուրեմն կմեղմացներ իրավիճակը։ Հավատացեք, որ այսպիսի աղետները հենց դրա հետևանքն են, եւ կլիմայական փոփոխությունների, եւ երկրում լանդշաֆտի փոփոխությունների, քանի որ սա ես իրոք բնական աղետ ասա։ Որոշ իմ գործընկերներ անդրադարձան նրան, որ կարող է ինչ-որ մեկ ընդեղ, չգիտեմ, օջախ ավարել, խորոված ասարքել, ուրեմն եկեք սրա մասին չխոսենք, սա իրոք բնության հետ կապված աղետ էր, գուցե մի փոքր կայծ ա եղել, եւ այդ կայծը նպաստել ա բնությունը նրան, կլիման նրան, որպեսզի կայծը այսպիսի հսոր դեր դառնա։ Ինչ կորուստներ գրեցինք, դեռ մշտադիտարկում չի արվել, բայց քանի որ ես ծանոթ եմ կեսաբար մազանությանը, Խոսրովի արգելոցի, ես կարող եմ ասել ձեզ, որ մենք այնտեղ ունենք բազմաթիվ տեսակներ գրանցված եւ պաշտպանվող Բեռնի կոնվենցիայով եւ կարմիր գրքում Գորշ արջը, Սև անգղը, որը միջազգային կարմիր գրքում է եւ հենց բնադրվում է այդ շրջապատում, բայց ամենամեծ վնասը գրեցին ոչ թե թռչունները եւ մեծ ուրեմն գիշատիչները, այնտեղ նաեւ կա ուրեմն հովազ, ինչպես գիտեք, պաշտպանվում էր ՎՎՖ-ի կողմից, այդ կենդանիները կարողանում են ավելի արագ հեռանալ, եւ թռչունների եւ մեծ ուրեմն գիշատիչները, կատնասունները, բայց փոքր կենդանիները, միջատները, որ այստեղ հարյուրավոր տեսակներ կային, կարմիր գրքային բզեզներ, միջատներ, ես միջատաբան չեմ, բայց գիտեմ դրա մասին, որոնք գրանցված էին կարմիր գրքերում, նույնիսկ աշխարհի տարբեր մասերից տուրիստները գալիս էին ծանոթանալու այդ միջատները, տեսնելու, եւ ուրեմն տուրիզմը այստեղ շատ զարգացած էր Խոսրովի արգելոցում, ինչպես դուք բոլորդ գիտեք։ Ցավոք սրտի ասում եմ, չի կարելի հաշվարկել այդ վնասը, որ մենք ստացանք, այդ բոլոր փոքր կենդանիները, միջատները, իրանք բոլորը ես կարծում եմ, որ չեն էլ կարողացել փախչել, որովհետեւ ականատեսն ասում են, որ բավականին լուրջ էր իրավիճակը, եւ դժվար թե որևէ մանր կենդանի այնտեղից փրկված լինի։ Թռչունների հարցում իհարկե բները վառվել են, բայց թռչունները, գիտեք, ունակ են տարածություններ կտրելու միանգամից թռչելու մեկ ուրիշ տեղ, բայց այստեղ կա նաև հետագայում բնադրավայրերի, ապրելավայրերի, լանդշաֆտների, բիոտոպների խնդիրը կենսաբազմազանության բնական միջավայր պիտի լինի, որտեղ նրանք բնակվեն նորից։ Նու ինչքանում կվերականգնվի իհարկե արգելոցի այդ վնասված մասը,
Ես կարծում եմ տասնյակ տարիներ են պետք, պետք է մասնագետները աշխատեն, ինքնավերականգնել իհարկե կգնա։ Գիհու անտառը վառվել է, գիհի տնկել է և պահել է, տենց հեշտ գործ չի։ Տասնյակ հարյուրավոր տարիներ է պետք, որ գիհին աճի ու մի բան լինի դրանից, մի բան ստացվի։ Ես կարծում եմ, որ պիտի լուրջ աշխատենք բոլորս միասին, որպեսզի այս խնդիրը լուծենք, բոլորս պիտի օգնենք։ Չի պիտի անընդհատ իրար պարսավենք, իրար քննադատենք, այս հարցում պիտի լինենք միա, էլեղացը էղելա, բայց քննադատել ենք մենք այլին և տեղին ենք քննադատել, որտեղ էնպիսի իրավիճակ էր, որտեղ մենք հասկացանք, որ այդ կառույցը ի վիճակի չի հզոր աղետների հետ պայքարելու, սա մենք հասկացանք, և այնն էլ պիտի հասկանա, և սա պիտի դաս լինի մեզ բոլորիս։ Ինչ վերաբերվում է գիտնականների, հասարակական գործիչների, կենսաբանների համագործակցության, իհարկե, մենք հիմա պատրաստվում ենք մոտակա օրերս երբեք փորձենք մեկնել խոսրով, հասկանալ, թե մենք մեր գործընկերներով կոնկրետ մեր կազմակերպությունը, էկոլոգիական հասարակական միությունը, Civil Voice կազմակերպությունը միասին անպայման մեր գործընկերներ ենք կմեկնենք և փորձենք հասկանալ, ինչով կարող ենք մենք օգնել։ Մենք ինքնուրույն ոչ մի գործունեություն չենք ծավալելու, մենք պիտի հասկանանք, ինչ պիտի անենք, որ օգնենք, այլ ոչ թե խանգարենք։ Բայց ասում եմ, կորուստները շատ-շատ են, և դա չգիտեմ, հաշվել դրանք, ես հիմա չեմ ուզում դրա մասին խոսել։ Նույնտեղ դուք գիտեք, որ նաև միգրացիայի ճանապարհներ կային, այնտեղ բեզոարյան այծ կար, մուֆլոն կար, այս բոլոր տեսակները կարմիր գրքային տեսակներ են և միջազգային հանրության կողմից են պաշտպանվում, հիմա թե ուր կգնան այս մեծ կատնասունները, ես չեմ կարող ասել, այդ արդեն հետազոտության խնդիր է, և կենդանաբանները, և կենսաբանները, և հասարակական գործիչները երևի թե պիտի սկսեն այդ տարածքներում մշտադիտարկումներ անել ու հասկանան, թե ուր գնացին կենդանիները և ինչ վիճակում են, դեռ ոչ մեկը այդ մշտադիտարկումը չի արել։ Ես լսեցի, որ ոնց որ WWF-ն է Հայաստանյան գրասենյակը պատրաստվում ինչ-որ քայլեր անել, որտև դուք բոլորդ գիտեք, և CNF-ը Կավկասկի ֆոնդախրանի Զիգմունդի մեծ գումարներ էր դրել Խոսրովի վրա, և WWF-ն էր մեծ գումարներ դրել, ընդեղ կենտրոն կար, չէ, երևի տեղյակ եք, փոքր կենտրոն կար, որտեղ որ ուրեմն հավաքվում էին, այդ կենտրոնն էլ ոնց որտե վնասվել շրջակայքը, մի խոսքով լուրջ վնասներ ա կրվել, իսկ կենդանիների հետ կապված պետք է անել մշտադիտարկում, մենք հիմա չենք կարող ոչինչ ասել, ճիշտ ասած լրագրողներից պարբերաբար հարցեր են հնչում, թե Տիկին Ադամյան իսկ կարող է գնալ մոտակա գյուղերը, կարող է, եթե կենդանին կորցնում է իր ուրեմն ապրելավայրը, ինքը պետք է կերակրվի, ինքը պետք է ապրի, հնարավոր է, բայց դա չի նշանակում, որ գայլերի պարագայի նման տիրացաներն առնենք, ընկնենք այդ կենդանիներից, ոչ, մենք էլ եմ ասում, պիտի հետազոտություն արվի, պիտի մշտադիտարկում արվի, մենք ունենք շատ լավ մասնագետներ և պիտի վերականգնվի այնտեղ ամեն ինչ, ես քանում եմ ասել, որ մարդիկ կան, որ ես ոտերը պակասում եմ, համասկամը։ Ինչն է պակասում կան։ Ոտերը, ոչ հայի։ Կներեք, բայց ինչը նկատի ունեք, որ կենդանին պետք է հարցակվի, արջը։ Գայլը, նու գայլերը արդեն Խոսրովի արգելություն տենց շատ չեին։ Դուք, ես գիտեմ, բոլորը կենտրոնացել են գայլերի վրա, բայց ընդեղ այդքան մեծ քանակությամբ, հա, բայց մեծ քանակությամբ ընդեղ գայլ չկա Խոսրովի արգելությունում, այնպես որ այդ վտանգը չի, ընդեղ վարազնա, մենք վարազների քանակություն կար, արջի քանակություն կար, մանր կենդանիների մեծ քանակություն և նաև թռչունների մեծ անգղների։ Գայլերի մեծ կամ փոքր քանակություն չի, այլ հարցը ինքն իրենց առկայությունը դեպի որը որ կարող է դնալ։ Հնարավոր է, ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, բայց դա հնարավոր է։ Թե եթե գայլը հարցակում է իր տան վրա, ինչ պատասխանատվության մասին է խոսքը ստեմ, մարդը պաշտպանվում է, ոնց կարող է իրան պատասխանատվության առնչել, այդ արդեն ճիշտ, ես որպես նույնիսկ կենսաբան, կենդանաբան ճիշտ չեմ գտնում դա, եթե մարդը ինքնապաշտպանություն է, եթե գայլը եկել է հասել է իր գոմի մեջ, տեսել է գայլի, իր դռան դեմն է հասել, բայց պետք է պաշտպանվի,
դրա մասին չի խոսքը։ Ես massայական ուրեմն արշավների մասին եմ խոսում, երբ որ մարդիկ ընդգնում ու սկսում են որտեղ հանդիպում են կենթանի են սպան, դրա մասին է խոսքը, որտեղ անընդհատ լրագրողները խոսում են դրա մասին։ Ես ինձ հարցեր եմ տվել, ես ասել եմ, որ պետք է ուշադիր լինենք, պետք է տեսնենք որ կողմն են շարժվում, նաև ուշտա դիտարկումը մեծ նշանակություն ունի։ Այսքան տարի մենք խոսում էինք նրա մասին, որ գալերի կրակել չի կարելի, այս տարի նոր որոշում ընդունվել, հանել են, պետք է ուսումնասիրենք, պետք է մշտադիտ արկենք։ 5 տարի հետո նման դուրսում են։ Տեսել եմ, որ այդ կրակելը ոչ մի ուտ չի դնում։ Հիմա այս պարագային, այնտեղ արջնան ու հողազի քանակությունն այնքան քիչ է, ես չեմ կարծում, որ նա դուրս գա դեպի մարդկանց բնակավայրը։ Հողազի քանակությունն այնքան քիչ է, որ Ну, ի՞նչ։ Չի՞նչ եք ասում, հաշված առանձնյակներ են արյուրի մասին խոսել։ Հաշված առանձնյակներ են հողազի արյուրի մասին խոսում։ Ես կոնկրետ թիվը չգիտեմ, բայց զույգերով են այնտեղ հաշվում, 5 զույգ հա, 6 զույգով են հաշվում, հա։ Հա, 4 հատ, թե 2 զույգ։ Հա, դե դրանք քիչ են։ Չէ, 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 իրանք դու այնտեղ բանա, չէ՞, միգրացիա ճանապարհը գնում գալիս են։ Եթե ուտելու բան կա գալիս են, թե չկա չեն բնադրվում, եթե ողնում են Պարսկաստան են գնում։ Ես միշտ եմ ասել, որ կենթանիները ուղղակի չեն անհետանում։ Իրանք կարող են մեկ երկրից տեղափոխվել մեկ ուրիշ երկիր։ Այ հիմա տեսեք, թրջյունների հետաքրիր տեսակներ ունենք այնտեղ։ Սեբանգա ասեցի միջազգային կարմիր գիրք։ Ուրեմն գառնանգը, սպիտակագլուխանգը, սրանք բոլորը ուրեմն բնադրվում, ապրում էին այդ տարածքներում։ Հիմա թե ուր կգնան, որ կողմի վրա կբնադրվեն, ինչ կլինի, դա հետազոտության խնդիր է։ Պետք է հետազոտվի, պետք է մշտակի դարձնում արդեն։ Իհարկե, իհարկե կարող է ունենալ, բայց պետք է նախ հասկանալ, ինչ ինչպիսի կողմեր ենք ունեցել։ Հիմա ես ճիշտ ասած չեմ տիրապետում նրան նման թվերի, նույնիսկ նախապահության նախարարությունը վերջնական թվեր չի հրապարակում, իրանք էլ չի գիտեն ինչ է։ Պետք է դեռ հետազոտությունը, երբ որ հետազոտություն կանցկացվի, վերջնական իրավիճակը կհասկանան, մենք էլ կհասկանանք ինչա պետք է ընդեղ անել։ Բայց գիտնականները արդեն գրել էին, որ պետք չի զբաղվել ինքնագործնեությամբ, ինքնավերականգնումը գնալու է հենց ուրեմն բնական լանդշաֆտների, կլինի դա անպայման 100, ну հա 100 տարի, եթե գիհի մասին եք խոսում, այո, 100, քանի 100 տարի, տասնյակ տարիներ է պետք, եւ ուրեմն այնտեղ խոտածածկի հետ կապը, հա, ես պատկերացնում եմ ինչա, բայց նաեւ պետքա մարդը իր գործնությամբ օգնի, եւ կարծում եմ կան մասնագետներ, անտարագետներ, գիտնականներ, որոնք կասեն, թե ինչա պետք անել, իրենք կասեն, մենք էլ կասենք։ Իհարկե, մենք չենք կարող ոչինչ ասել, ոչ մի պաշտոնական դեր չկա, ես չեմ կարող ոչինչ դեր ասել։ Ես հիմնվում եմ միայն պաշտոնական դրաների եւ միջատները, սողունները, մանր կենդանիները, այնտեղ նապաստակներ, փոքր ուրեմն աղվեսներ, ամեն ինչ եղել է, շատ հարուստ են աշխարհում եղել։ Դրանք ես կարծում չեն էլ փրկվել, ես այդպես եմ կարծում։ Դա իմ անձնական կարծիքն է, ես չեմ ասում, որ այդպես է, բայց կարծում եմ, որ շատ քիչ դրկոսնա բերկը։ Լավ, շնորհակալություն, նա առանձին թեմա։